Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, գտնվում եմ Նավուր գյուղում, Վերդի, հեռանստանն էլի Վերդի։ Այսօր ոչ Նոր տարի է, ոչ Վարդավառ է, ոչ ծնունդ ու կնունք ունենք, բայց ինչ ենք անում, խոզ ենք մորթում, բախի ենք մորթում, որովհետև ոյ, էլ ում սիրտիկն ա եկել, որովհետև արդեն մեծացել ա ու շատ յուղ ա բռնում։ Բա էս ծառն իմն է, էս ծառն իմն է, էդ վիճակն ա մոտ։ Ինա ջան, լա տես, Ինա։ Բարև։ Կամաց, կամաց, աղջի, կամաց, վեր ես ընկնի։ Էն ո՞վ ա, անը, Ինա ջան։ Մամ, եկո, ոյ։ Ինա, էն ո՞վ ա։ Ինա։ Աղջի, դեսի։ Այ մոտ։ Քու պապիկն է, ինքն է սիրիքի։ Չէ։ Այս կաթալ դες դե։ Զատին։ Բութին դեմ անում իրան ու հաչում շամպես։ Հրքյաթը մը, հրքյաթը մը։ Տեղեր կան, որ вообще ընդհանրապես ընդունված չի, որ խոզը խանձեն ժողովուրդ, որովհետև միշտ կաշին քերթում են, մաշկում են։ Իսկ մեր մոտ հիմնականում խանձովի ա, որովհետև հենց այդպես խոզի վրից կաշին քաշում ուտում են։ Ովքեր վաղուց են հետևում ալիքիս, բազմաթիվ անգամ ունենք խոզ մորթելու հոլովակներ տարբեր առիթների, իսկ այսօր էլի նույն գործողությունն ա, բայց դե մի այլ տեսանկյունից էլի մեկը հետևորդներից դուր են գալիս նմանատիպ հոլովակները, այնպես որ կաշխատեմ այսօր ձեզ ներկայացնել համով հոտով հոլովակ։ Դե ինչ, մեզ լավ ուրախ օր, ձեզ էլ բարի դիտում։ Գնացինք։ Այն մերոնց խոզանոց, հավանոց ու ոչխարանոցն ա, տանից ահագին հեռու ու ձորի բերան, հարմար ա այդպես, խոզն էլ այնտեղ էր, դե տա էլ ընդի չի։ Հիմա կբերեն ու արդեն հախից եկան, ուզում էի ասեմ կբերեն ու հախից կգան, բայց արդեն հախից եկել են, մնում ա բերեն։ Ճիշտն ասած, ես մի քիչ հիվանդ եմ, այսօր էտա մի քիչ կդառնա իսկական հիվանդ։ Ժողովուրդ, որ շատ որ են լինում, խոզն այդպես բռնում, մերոնք ընդեղից բերում են բարձրացրած, բայց քանի որ երեք հոգով են ընդամենը, խոզն էլ բավականին մեծ, այսօր այդպես չստացվեց։ Վիլիսից կապում են ու ինչ որ բանի վրա քաշելով բերեն ու անցնենք խանձելուն։ Ֆարսունք եք տնաս կարգավորում են։ Նենց քամոտ անդուր եղանակ ա ցուրտ։ Չորս վրցակում որ զանը։ Վեց։ Մի քիչ մանրամասնեմ խոզ մորթելու հետ կապված։ Սկզբից ովքեր որ լրիվ անտեղյակ են, էս ինչ են անում, նրանց համար եմ ասում, սկզբից այդպես մազը, կաշվի վրի մազը վառում են ու դանակով քերում են։ Հետո սկսում են մի կողմից սևացնել, որ արդեն կաշին ուտելու պիտանի լինի։ Դրանից հետո տաք կամ սառը ջրով, ամանների սպիրալ ենք ասում, սպիրալով կամ դանակով քերում ենք այդ սև մասը, մաքրում ենք ու տակից բացվում ա մաքուր, սպիտակ համով կաշին։ Լիքը մարդիկ այդպես ուտում են, լիքը մարդիկ քաշում, եփում, թթու են դնում, ինչպես որ մոժոժը տոտիկներն են թթու դնում։ Մի խոսքով տարբեր ձև համտեսում են։ Անահիտն էլ սող անս ցանամ։ Այնքան լավ տյուս են գյալի դրանք վր։ Հա, իսկ վրաս տյուս դիգյալ։ Մամայի ցանքսերն էլ ստեղ արդեն երևում ա, որպեսզի ընթացքում ամբողջ ժամանակը այդ խոզի գլխով չպտտեմ, ասեմ, ջերմոցը դեռ կիսատ պռատ ա։ Այստեղ սխտորն ա, արդեն դուրս եկած, սխտորը երկու վախտ են ցանում, ճիշտն ասած, խոր աշնանը, ձմեռվա բերան և գարնանը շուտ, հենց լավոսալ եղանակը բբաթմա։ Մաման էլ ծլած սոխ ունի, հողում դնես մի վրաս դուրս ա գալի։ Էդ արագ-արագ վարած մի քիչ տեղ ունի։ Վրաս հողում դնի, էդ էլ դհե։ սոխ էլի, չէ, այսքան տեղը երևի։ Երևի, մեծ-մեծ ա սոխը։ Այ, կպնեսնենք, կհտնի, որտեղ նոր զատ կցանենք էլի։ Հա դե մի վրաս դուզդիկ ալ։ Դե որ հողը փափուկ։ Հողը փափուկ, խոնավ, սողանը ծլած։ Բայց զատ ցանանք հենց դուզկիկ է։ Հա։ Անգելություն էլի անում։ Մամ, դեղինակ չի, ոնց ես անգելություն անա։ Անձրևի տակին կամ այս բտտախմն ինչ անես, էդ լավ արած էր, բա մնացածը։ Ջերմոցում բոլոկ մոլոկ չցանեցի, թե դուզկ է։ Մամ, բայց շատ եք էլի ծառեր դրել, էս ծառերը որ մծանա էլ ցանքսի տեղ չունես, էս յուր եք սհարել։ Ավ նայա դերև։ Ետ ողել դες ուզնաս հա գյուղապետարանից, էներ պիրինք պիրինք։ Ներ քիչ փարմնիկ պիտի շարել սաղ։ Ներ քիչ փարմնալ։ Ղակի զոլ սաղ շվակ դիլիլ, մի զատ նալա լավ վերք չի դիտալ։ Սուրին է շարքով դրած է սաղ։ Խնձորնի աշ սաղ, խնձոր տանձ։ Գիլաս կա։ Հա, խնձոր, գիլաս, տանձ, սալոր։ Թաթուլին ասում եմ, թաթ ջան, ջերմոց է, մի ուզում, ասում է, ես գիտեմ որ դու ինձ կշշեցնես։ Ահա։ Ջերմոցը վարած, մնում ա ցանել։ Սամադիելկա էլի, պապայի սարքած, այ այսպես փետերով, այս կողմ են կողմ արած, բայց արդեն լավ հլա տարբերությունը։ Ամեն ինչ արդեն հնացել ա, դե քանի տարի այս ջերմոցը կա, ժողովուրդ։ Տակերն ա բացվել, վերևից ցելոֆանն ա արդեն պոկվել, բայց ներսը զգալի մեծ տարբերություն ա, էլի, որ մտնում ենք ներս տաք ա։ Գյուղացու աշխատանքի վատը մենակ էն ա, որ այդքան անում ա, անում ա, անում ա, մշակում ա, վարում ա, ցանում ա, ու մի անգամ կարկուտ ա գալիս, ախ սրբում տանում ա։ Երկու րոպեի եկավ լողով սողանը ցանեց ու քինեց։ Ամեն անգամ այս ցիստեռնու մոտով անցնում եմ ու ասում եմ, այդ մասին երևի թե չեմ էլ ասել, բայց այն վաղ դե ջուր չկար։ Ջուրը կրում էին հեռվից, մեքենա էլ չկար այդքան, ձեռքով սաղ։ Ամեն տան գնանիկ այդպես չարչարվում էին։ Այս ցիստեռնուց այնքան ենք լվացվելու, այնքան ենք ջուր տարել մեր լողանալու, մեր շորերը լվանալու։ Դա հիմա ամեն ինչ հեշտացել ա, էլ այդ որոշ հարցերով դժգոհում ենք էլի մեկը։ Լավ, ինչ շուտ ես սովորում։ Խոզի մի կողմը արդեն սպիտակեցրել են, մազը հանել են, հիմա շրջելու վախտն ա, ցույց տամ տարբերությունը, չմաքրածի ու մաքրածի ու անցնենք հաջորդ փուլին։ Հա, մայրիկ։ Փալասով էլի։ Բայց դե մինա տաք ջրով լավ ավեկյալի, ինչքան ուզում ասեն, սառը ջրով էլ ավեկյալի։ Ամառը, հա, ամառը լավ է։ Ամառը էլի կարող է թե քեմար ձմեռը։ Բա ինչ ա ձմեռը, ցուրտ, պալտոններով։ Հա, մի քիչ էլ ջրի նոր վրա։ Ծածկում ես։ Հա։ Ծածկի ջրենք։ Ինա ջան, էյ Ինա, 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 էյ Ինա, ջան, միրնիմ քիզ, խելաթով, որ փալասով ծածկում են ու ջրում, տաք ջրով, ու մի քիչ թողում այդպես, շատ ավելի հեշտ ու ավելի մաքուր ա մաքրվում, ճիշտն ասած։ Այսօր որոշեցինք, որ տհանանք։ Արա, առանձին վեր։ Բանով են անում, ինչ ալեմ, ինչ։ Ծղնոտով, դե հələ։ Ծածկում են ծղնոտով։ Տալիս է, Հա։ ծղնոտի։ Ու մեջ գցեմ հələ տեղն եմ, հա։ Հա։ Իսկ գցեմ սովանում չի։ Հա։ Ու բան, որտեղ դրանք կաշին սալը հետը, Հա։ սալ են։ Այդ համն էլ բոլ է, ծղնոտը համը։ Հա։ Հետո իրանց սալ դրացին համը։ Կոչիկը ծածկեցի։ Մոթել են խոզինգան։ Ջան, ես քեզ ուրկեմ։ Խալաթով կուչկախցիկ։ Նա, նա, իննա, դերի պաչ։ Եդե, ստիով, ստիով, ստիով եկինա։ Պապա, դու աղակ կկիրի, դի ցախ արեխից դամաշնիկնին ցախ դի դառնա։ Խատարնում է։ Տալևանակ։ Պաչ։ Եչի տանա պապային, դու էլ պաչի կարա։ Ինչով եք տանի, ինչով եք։ Ուտի դեն, խոզուկի։ Հո, հո։ Ախտի, ես կես պիրալ։ Մամաս, մամիսիկ նուտի դեն։ Ինա ջան, ուտելու ես միսիկը։ Հա, խորոված կուտես։ Հա? Ջան։ Ջուր։ Պապային ասաց սառը ջրով կանենք։ Է, դու սառնով անենք, է։ Դրանու չես քինա պիզարաչունում կրնախան։ Քինան պիրե։ Ինչ ասմա։ Կաց պիրե։ Նանաստ։ Պոչիկն է խոզիկի հագինը։ Պոչ։ Նայ պոչը։ Տեսար պապան մաքել է։ Աչուկ չէ հետ թողնալ։ Ժեշտի վրա ու Խոզի վրա դրել ինա։ Խոզի վրա դրել էլի։ Աջին կամ խելոք ավե։ Քինանք բաբա ենք գանչ։ Հա չենք գնում, լավ, պա, օգնություն, օգնեք, help me։ Այնտեղ չգնաս, այնտեղ մոտ է։ Կամանց, արի մոտը, ե։ Այ եղջի, դուսնես վճրեց։ Բանը, վճիրա տրանիկեն, Արա, պաշ, պաշ։ Հելա գործ է։ Ես գոնե մի լավ ասա պահեն։ Օքեյ։ Բա ես ոնց թոլանամ կարամ որ։ Տեքստ էլի։ Հա, բա գցեք։ Այ ձեր դիրեք։ Դες դիրեք որ։ Ես ու գնտակի չի մնաց ինքը։ Դրա ուզում խոզի վրա կպցնում եմ էլի։ Բա շուրակ էլի։ Ադե քաշի էլի, հա, էս ո լավ է քաշի։ Քաշի, բա քաշ անը։ Կպրթեց էլի։ Շուրդիկ էլ մինա։ Քարտեր ուտակ։ Բրախեք, չէ շուրդիկ։ Դուր շուր կալի տայ դու։ Հա, քարեր։ Քարտակ։ Մի քիչ դու քաշի։ Մի քիչ դու քաշի, նաղդի շատ ա։ Հա, ժեշտը քարերի վրա լավ չի եկել էլի, թե չէ։ Ահա։ Ոլի։ Համանն է։ Ես ալավոսալ կպրքրատս ինքնա։ Բա կպած էլի։ Ոչ, այդտեղ էլա թոչ։ Միտեղ էլա թոչ։ Դե հլա հետ քիրեցեք տնամ, էս թաստեղիցը, փապկաստեղիցը։ Ռեժոմ լավ գոխլակ։ Իրթեք։ Իսկ իշտում կենենա պետք է։ Մախտրտելա բան շտի։ Աչ լիգել մաքրվում, հա։ Մեր ուժավոնը ստի էր լել։ Ինչ դերանի։ Օկտիլ դեր էլի։ Հմի մատը կերած Ավոն։ քաշի էր ուզում պուլի։ Ավոն։ Չէ։ Որա հելա կպտենք գտան դե ախր լավ դիկալ հա։ Խնդե կպտենք։ Давай, давай, давай. Всё. Վայ, տրտանջի պրանա։ Պահել հեշտ է։ Այ որ դու էլի եկել քմակարել։ Հեշտ կտանենք։ Այ է։ Հա 4 կտոր անում նոր տանենք հաշի։ Ոզին սիրուն տա կախի էլի։ Քանի տակ տակ հա։ Օմի։ Մչին ենք տա։ Միջին ադեք տա։ Հա, կաշի ես քաշում։ Մեր ուշ հաստա բարակա։ Կերեք։ Կերեկա, չէ։ Դե լավ։ Բոշիա։ Բայն խիա դես ծուխանում մաղալը։ Ոնց ոնց հա, չէ ձեռը մպահում տալ։ Փափուկնին քողոլն ակից։ Այս նա հաստեղնա լավ։ Ինային կաշի դենք տալու։ Տնաս մտիկ չարի եղո, տա թե լավ։ Լավն է, չէ։ Քաշելի չէ էլի։ Սերգեյ, էս գրամ դուտակը էմպի աս քայերովը։ Սյուն սարքի մի էլի։ Սարքես էլի։ Ովքեր են խմի։ Այդ եղո չէ էլի, իսկական միս է էլի։ Հա բազարի չէ, բայց տնական իսկական միս է էլի։ Բայց ես սուրեմ 5 հատ։ Ինչ եմ տա։ Ասա մեր ուժ ինչ եմ տալու։ Փոքի բաժ։ Խոմ ենք, վայ կա։ Հատ, հատ, ալ։ Էս էս վարդյան։ Է մխը չապկերը։ Լավ, լավ։ Իսկական նազո։ Լավ վերն։ Լավ վերն։ Ո, սելես վրդի։ Հաջողություն, առողջություն լի, աշխատանք ուրախության օգտագործվի։ Կուր չի քնեմ, կսը ճամփա։ Հտնում, հա։ Հտնում, հտնում վերնա։ Մայլի։ Քիչ է։ Սուրախ մի սա խերպեց են, կացի։ Հա, գուվատը կենում չի վրեն չի։ Հա, գիտեմ, եմ։ Վրեն ջան, Լա կացի։ Չէ, կենա։ Հա, պահի դե հելի լի չէ։ Խմում հլա հեշտ է մնացածը։ Ուզի սա չխկսնեմ։ Ահա։ Ուրխութենի ձեր էս եղածը։ Ապրես։ Ապրե։ Որ դե 5 կիլո բդե ես քնամ։ Պա։ Շանդր։ Խրով աստեն կտել։ Ասում են 5 կիլո կտել, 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 ինչ անում ես։ Հա։ Ոչ բան։ Երկու հատ պումանն վեր։ Ամփոփ բա, բա։ Հաշտ։ Շկպի։ Դուք քաշեցեք, ես կգումարեմ։ Վտնεύին էլ Սաղ կներ։ Վտնεύին պիրեք դուք։ Լիլո քինապիկ շիրք։ 14.5 գումարած։ Դեռ հրխմագործակի մեր։ 15 էլ ես։ 15.4 ա դաժե։ Գումարած։ 3.3։ 3.7 ես։ Թե 3.7 էլ է։ 13։ Ինչքան։ Ես 13.5 քսել եք։ 13.5։ 10.5։ Գումարած Ես իա։ 15։ Ահա։ Չեմ ասիլ։ Դե ես արտակին դրում եմ։ Չէ, հա։ Դե հա։ Հա։ Ո՞ց տակին դնեմ։ Բայց չի դու բանդի։ Չի նայ տակը կա։ 17 Օխ, էդ ինչ լավ եք կես արել։ Ասել չեմ էլ դել 100։ Ինչքան։ Դե Ասել ասեցեք, չէ։ ասեցեք։ Ասեմ։ Հա։ 5 կամ 6։ 105.8։ 105 կիլո, շնհավ էր։ Ամնամոտը կզարկե։ 103-ը։ Հա։ Հա։ Դե 108-ն ու 103-ն է դա մինա էլի, ես էլ 108 եմ ասել։ Կարող ա որ մի քիչ լավիկ քաշել 108 դզվել էր։ Դե մեր վտները ընդիաչիկ պուկացլել, հա։ Հա, Հա։ հա, եթե վտները Ուրեմն ամենադյուզը ես եմ ասել։ Չէ, եթե վտները նորմալ ելնել, Հա։ դե մի տանի կարճ հայ հանել։ Դե լավ ա։ Պատմում ես ինչ էր խորոված 3 տարի։ Կարա քաշել ես անդերնա աչքիստերի։ Քաշեր։ Եվ ոլը պիտի բացել, պիտի հե։ Բայց ոնց ա դելել։ Որը դեռ կա թորել, մեր նպատ հեքը չես դեռ։ Դե ինչ է պիտի ասել որ տնեմ։ Հա։ Կարալ չես մի շամպրովը տնես։ Դե վես տնեմ արդեն։ Բանը, բանը ինձ անցել ա։ Բա երվի ոչ։ Երվի չի։ Երվի չես արես կախլաստիկերը, տակ տակ միս, հեշտ չի սրա։ Աշխատի գա։ Դե մի էտա։ Կպորիլնա, տոշարիլնա, Ամենն էլ, ամենը։ Ամենը։ Ահա, տենում ես այլ լողը շուտ ամեջ կարճ դի։ Վենչ։ Հա, տքացել չի դեռ։ Հա, նոր դրիր է։ Դե շուտ շուտ ամեր կարճ չի։ Հա։ Բա որ կարճ։ Կարճ չէ։ Հանել դեմ էլի որ թե 100 կիլոներ է, բա ինչ։ Ահա, դե սողանը։ Սիրելի հետևորդներ, տեսակ արդեն խորովածը համարյա թե պատրաստ ա։ Ուզում էինք դրսում հաց դնենք, էն էլ ցուրտ ա է, որ նստենք հաց ուտելու արդեն կմրսենք։ Մամային էլ իրա գործը քիթել ա, համ չի ուտում մի կտոր, համ էլ հլա այն ինչ գործի ա։ Աղիքներն ա լվանում։ Հիմա շատերը կասեն ֆու, ֆու, բայց ինչպես գիտեք, ամենահամով, ամենաթանկ ու լավ երշիկը դա աղիքով պատրաստված երշիկներն է, ու ճիշտ ա, մենք երշիկ չենք սարքելու, բայց դե էտա աղիքները լվանում է։ Ուխ, հայ ժողովուրդ, այնքան հավես ա խռովել, այնքան ընտիր։ Հեյ! Ագու եք ասում, թե ագուր։ Հա։ Հա։ Սիրելի հետևորդներ, ընդհանրապես խորոված անողնին, խորոված իմաղալիղաքին, ամեք մի թաս բան են խմում, բայց քանի որ մենք մի թաս բան խմիլը սկսել ենք կաշվի կողքիցը, ստի պետք չի խմենք։ Ստի պետք է ընդամենը խորովածի համը տենանք։ Չէ, լավ չի։ Լավն ա, լավ է։ Չէ, չէ, եղոտ զատը։ Պահ, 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 սաղ դես ու դենալ։ Էսա։ Ահա։ Դա թոկոլի կամենանք եկել։ Հյուրեր էլ ունենք, ինչպես միշտ, ամեն անգամ տարբեր-տարբեր։ Առանց վիտամին պահած խոզի մսի խորոված, ընտիր, անմահական։ Վիտամին տվողը ես եմ դե։ Դե բան ենք խոսալու։ Կերուսուսա։ Քեզ էլ տամ ուտես։ Չէ։ Կերուսուսա։ Տամ ուտես։ Կուտեմ, բայց սուս չեմ անում։ Ծողանը գլխին ես ուտում։ Իրար ուտակ ոչ։ Դե, մեզ բարի ախորժակ, ձեզ էլ համբերություն, ինչ ասեմ, լիսերն էլ տարան։ Չէ։ Քեչ։ Սա փող ա կերել, մանջատեցիք, է։ Հաջող ձեզ։ Դե ենք, էլի։ Հա, էլի մտամ։ Ահա։ Խորովածը շատ լավ բան է, վայ։ Դույ, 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 դույ։ Գինի ա բերել մամայը, առանց գինի անհամ բան է։ Պահ, էս Ոյ։ Վայ, դույ, էս Դե տամաշիկները անտրան ես մանկյալի համ տանը, հա։ Այո։ Կնիկը տամաքրմ ջան, ինձ ցավատ է։ Չէ, չարի մաքրի։ Թող ճտին ձգի։ Բարև ձեզ։ Այ, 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 այ։ Ահա։ Վայ, վայ։